Բնապահպանության նախարարության ջրային ռեսուրսների կառավարման, գործակալության, ջրօգտագործման թույլտվությունների բաժնի պետին մեղադրանք է առաջադրվել պաշտոնական յազորությունները չարաշահելու փաստով։ Նույն քրեական գործի շրջանակներում որոշում է կայացվել Հայաստանի Հանրապետության բնապահպանության նախկին նախարար Արամ Հարությունյանի կողմից առերևույթ պաշտոնական լիազորությունները չարաշահելու վերաբերյալ մասն առանձին վարույթ անջատելու և Հայաստանի Հանրապետության հատուկ քնչական ծառայություն ուղարկելու վերաբերյալ։ Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի վարչական տարածքում գտնվում է Ախուրյան գետը, որը սկիզբ է առնում Արփալեջից։ Ախուրյան գետից սնվում են երկու ոռոգման ջրանցքներ՝ Աջափնյա և Շիրակի ջրանցքները, ընդ որում առաջինը գետի ջրային ռեսուրսները վերցնում է սկզբնամասից և անցնում գետի գրեթե զուգահեռ։ Ինչպես Ախուրյան գետի, այնպես էլ Աջափնյա ջրանցքի ջրային ռեսուրսները նկատի ունենալով նաև աշխարհագրական առանձնահատկությունները հնարավորություն են տվել դրանք օգտագործել էներգետիկ նպատակով՝ փոքր հիդրոէլեկտրակայան կառուցելու և դրա միջոցով էլեկտրաէներգիայի արտադրությամբ զբաղվելու ճանապարհով։ Հենց այս տեղը, որ տեղի է ունեցել չարաշահման դեպք, որի մասին ներկայացնում է հենց նախաքննության մարմինը։ Ախուրյանի տարածաշրջանում փոքր հեքի միջոցով էլեկտրաէներգիայի արտադրությամբ զբաղվելու ցանկություն ունեցող կազմակերպություններից մեկը դիմել է բնապահպանության նախարարություն ջրօգտագործման թույլտվություն ստանալու նպատակով։ Բաժնի պետը, հիշյալ բաժնի պետը, գործակալության պետ և նախարարի հետ միասին նպատակադրվել են օժանդակել տվյալ տնտեսվարող սուբյեկտին, մասնավորապես հավելյալ ջրածավալներ հատկացնելու եղանակով տրամադրել ջրօգտագործման թույլտվություն։ Իրականացված մեծածավալ քնչական և դատավարական գործողությունների արդյունքում տվյալներ են ձեռք բերվել հիշյալ նախարարության համապատասխան պաշտոնատար անձանց կողմից պետության օրինական շահերին անզգուշությամբ ծանր հետևանքներ առաջացրած էական վնաս պատճառելու վերաբերյալ։ Արդյունքում 2011 թվականի մարտի 21-ին նշված կազմակերպությանը տրամադրվել է շուրջ տարի ռեժիմով շահագործվելու վերաբերյալ ջրօգտագործման թույլտվություն, ինչ ուղեկցվել է օրենսդրությամբ նախատեսված մի շարք ընթացակարգերի կոպիտ խախտումներով։ Բացի այդ, տվյալ ջրօգտագործման թույլտվությունը բացական ազդեցություն է ունեցել նույն տարածաշրջանում մինչ այդ արդեն իսկ ջրօգտագործման թույլտվություն ունեցող մեկ այլ տնտեսվարող սուբյեկտի օրինական շահերի և իրավունքների վրա, նույն ջրային օրենսգրքով նախատեսված է, որ չի թույլատրվում ջրօգտագործման թույլտվություն տալ, եթե այն կարող է բացական ազդեցություն ունենալ մինչ այդ ջրօգտագործման թույլտվություն ունեցողի օրինական շահերի վրա։ Տվյալ դեպքում նշածս տնտեսվարող սուբյեկտին ջրօգտագործման թույլտվություն տրամադրելով մինչ այդ ջրօգտագործման թույլտվություն ունեցող անձի վրա առաջացել է բացական հետևանքներ, ինչը նույնպես քրեական գործով հիմնավորվել է, այսինքն կազմակերպությունը, որը խոշոր վարկային միջոցներ է վերցել փոքր հեք կառուցելու նպատակով, հետագա տարիներին չկարողանալով ամբողջ զորությամբ շահագործվել, չի կարողացել մարել վարկային պարտավորությունները, կրել է ֆինանսական կորուստներ։ Պարզվել է, որ ջրային ռեսուրսների կառավարման գործակալության ջրօգտագործման թույլտվությունների բաժնի պետի նախարարության մի խումբ այլ պաշտոնատար անձանց, այդ թվում բնապահպանության նախկին նախարար Արամ Հարությունյանի կողմից առերևույթ պաշտոնական դիրքի չարաշահմամբ, համապատասխան իրավական ակտերի պահանջների խախտմամբ ջրօգտագործման թույլտվություն է տրամադրվել Հայաստանում գործող հեկերից մեկին։ Քայլի գնալու շարժառիթը ո՞րն էր, ինչ շահ ունեն և ինչ շահագրգռվածություն մեղադրանքի կողմում հայտնված անձինը։ Նախաքննության ընթացքում պարզել է, որ նշածս ջրօգտագործման թույլտվությունների բաժնի պետը եղել է այն տնտեսվարող սուբյեկտի տնօրենի համակուրսեցին և ունեցել են որոշակի մտերիմ հարաբերություններ և անձնական շահագրգռվածությունը դրսևորվել է առաջին հերթին դրանում։ Բացի այդ, քննության պարզել է, որ նշված տնտեսվարող սուբյեկտը մտերիմ հարաբերություններ է ունեցել ազգային ժողովի նախկին պատգամավոր Մանվել Գրիգորյանի հետ և նախարարի և գործակալության պետի հետ խմբային շահը դրսևորվել է նաև Մանվել Գրիգորյանին չհակադրվելու դրդմամբ։ Քրեական գործով ձեռք բերված բավարար ապացույցների համակցությամբ բնապահպանության նախարարության ջրային ռեսուրսների կառավարման գործակալության ջրօգտագործման թույլտվությունների բաժնի պետին մեղադրանք է առաջադրվել քրեական օրենսգրքի 308-րդ հոդվածի 2-րդ մասով։ Նախաքննությունը ավարտվել է, ջրօգտագործման թույլտվությունների բաժնի պետին մեղադրանք է առաջադրվել քրեական օրենսգրքի 308-րդ հոդվածի 2-րդ մասով։ Վերջինիս մասը անջատվել է քրեական գործից և ուղարկվել է մեղադրական եզրակացությամբ դատախազին։ Միաժամանակ գործակալության պետի վերաբերյալ որոշում է կայացվել քրեական հետապնդում չիրականացնելու մասին, նկատի ունենալով, որ վերջինս դեռևս 2015 թվականին մահացել է, իսկ բնապահպանության նախկին նախարարի վերաբերյալ գործը անջատվել է
տվյալ քրեական գործից եւ ուղարկվել է հատուկ քնչական ծառայություն նախաքնությունը շարունակելու նպատակով։ Ավելենք, որ Մեղադրյալը հրաժարվել է նաեւ որ իր նկատմամբ կիրառվի համաներում։ Մեղադրյալը չի ընդունում իրեն առաջադրված մեղադրանքը, միաժամանակ նախաքնության ընթացքում առարկել է համաներման մասին օրենքի կիրառմամբ վերջինիս քրեական պատասխանատվությունից ազատելու դեմ։ Գործի ընթացքին կլինենք հետևողական եւ մանրամասները կներկայացնենք արդեն դատավարության փուլում։